Լարիս խոսի։ Ալո։ Ալո, Այվազ ինչ է եղել։ չեմ հասկանում հարցդ։ Ինչ է եղել ասում եմ, Լարիսն է զանգել ու հետո անհասանելի դարավ։ Ինչ կա։ Ինչ էր ասում։ Հիմա չեմ հասկանում, ես քեզ եմ հարցնում, դու ինձ։ Ինչ է եղել։ Կարող անկարծ վիճել եք։ Այն ինչ որ Սարիկի հետ կապված ասում էր, ճիշտ էր, թե ուղղակի ջղայնացած էր խոսում էր։ Զանգեմ էլի։ Չհասկացա։ Ալո։ Եթե 10 րոպե չպատասխանեիր, արդեն գալու էի հետևից։ Մենակ չասես էլի ինչի համար եմ զանգել, այդ արդեն անհետաքրքիր կլինի։ Չեմ հարցնի ինչի ես զանգել, ուրիշ բան կասեմ։ Օրինակ, Օրինակ եմ, որ եթե մի անգամ էլ զանգես, արդեն զանգին ես չեմ պատասխանելու։ Ինձ արդեն այս ամեն ինչը դուր չի գալիս։ Ես քեզ ամեն ինչ բացատրեցի, ասեցի, որ ես նշանված եմ։ շունչը չի կտրվում, որ այդքան արագ ես խոսում։ Ես հիմա շատ հանգիստ եմ, որովհետև ես քեզ արդեն զգուշացրեցի ու դու էլ ինձ չես զանգի։ Ախր ցավը այն է, որ ես հանգիստ չեմ։ Ոնց որ թե սիրահարվել եմ։ Ապուշ։ Ո՞վ ինչ լավ է եկար, թե չէ տենց քարացած մնալու էի։ Լիսի, բայց ոնց որ ծուռ եմ, հա։ Լավ է։ Ահա։ Սենց ավելի հարմար է։ Կմնաս մոտս։ Մի գնա էլի։ Այնքան լավ որ գալիս ես իմ մոտ։ Հա, ստեղ եմ։ Չես գնում, չէ՞։ Պարոն Բաբայան, ես դուրս եմ գալիս, ինչ որ բան պետք է։ Չէ, բան պետք չի։ Ես էլ եմ դուրս գալիս։ Ուղղակի հերթապահությունը զգուշացրու, որ եթե ինձ մոտ մարդ կա, ինձ հարցնեն։ Թող անմիջապես զանգեն ինձ ու կանչեն։ Անմիջապես։ Լավ, լավ։
Ալո։ Լարիսը հետը տա։ Չէ, ինչի։ Բա ուրա։ Մի ժամ արդեն անցել, զանգել ասում էր գալիս է մոտդ ու չկա։ Ինչ էր ուզում ասել Վիգեն։ Քո ու Սարիկի մասին էր ասում։ Բան չունես դու ավելացնելու։ Եթե գործի տեղն ես գալիս եմ։ Դուրս եմ եկել, բայց հետ կգնամ, արի։ Ու այդ ընթացքում անընդհատ զանգի Լարիսին։ Արդեն անհանգիստ եմ։ Լավ։ Փաստորեն ստեղ ես, ես էլ ման էի գալիս չէի գտնում։ Կմրսես ինչի ես սենց նստել։ Ադելի մոտ էիր։ Հա, ինչի։ Հեչ։ Ուղղակի ես ու դու բան ենք խոսում, որոշում, հետո լրիվ հակառակն ես անում։ Չհասկացա։ Հովը Ադելը քո ամեն քայլը այլ կերպ է ընկալում։ Ես հիմա ինձ վատ եմ զգում, որ նման բանի մասին նորից խոսում եմ։ Բայց հավատա, սա խանդ չի։ Ես հենց Ադելի մասին մտածելով եմ ասում, հետո ավելի վատ է լինելու։ Լիզա ջան, նայ, տանը մարդ չկա։ Կամաց։ Տանը մարդ չկա։ Ես ու դու ենք։ Դու լողանում ես, Ադելը արթնանում է ու օգնություն է խնդրում։ Իմ գործողությունները ինչ պիտի անեմ։ Չօգնեմ, հա։ Ինքը առանց օգնության այդ սայլակի վրա չի կարող նստի։ Ախր հարցը քո գնալը չի։ Հարցը քո ջերմ շփվելն է։ Դե կներես սրանից հետո մունատ կգան վրան։ Որ ասի ջուր եմ ուզում, կասեմ ինքնուրույն գնա խմի, այ քեզ բան։ Որ ասի տեղս անհարմար է, կասեմ դու բարձր դզի։ Լավ է տենց։ Հովը դու ինչ չես հասկանում։ Լիզա, որովհետև հասկանալու բան չես ասում, որ հասկանան։ Սրանից հետո Ադելի հետ չեմ շփվելու ու հարցերին էլ դու կպատասխանես։ Չեմ հասկանում, ինչի ես սենց բորբոքվում մի անգամից ու ամեն ինչ ծայրահեղացնում։ Այս ամեն ինչ իմ դուրը ընդհանրապես չի գալիս։ Ու դուրս չի գալիս, որ սկսել ես ինձ մեղադրել։ Ես քեզ չեմ մեղադրում, Հովո։ Ես չեմ ուզում, որ հետո բոլորս ավելի վատ վիճակում հայտնվենք։ Ես ինչ չեմ ներ, եթե Ադելը մի անգամ էլ փորձի իրեն վնասել։ Դու մի անհանգստացի։ Ադելը հույսերով չի ապրի հաստատ։ Հուսամ քնածա ու մեր ձայները չի լսել։ Ոչ, քնած չի, բայց ես էլ հուսամ, որ չի լսել այս խոսակցությունը։ Ինքնագրում։ Հա։ Օգնություն ա խնդրում։ Հիմա ոնց ենք անում, դու ես հա գնում գրկես նստացնես այդ սայլակի վրա։ Հա, գնա։ Շնորհակալ եմ։ Ու մի բան լավ հիշի։ Ես եմ եղել այն մարդը, որ սկզբից էլ դեմ ա եղել այս ամեն ինչին։ Մեծ մարդ ա կհասկանա։ Եթե մի անգամ ինքնատիրապետումը կորցրել է ու փորձել է իրան վնասել, այդ չի նշանակում, որ ամեն անգամ տենց է անելու։ Այդ ով էր, որ անջատեցիր։ Եթե ես գիշերվա կեսին երկուսս միասին ենք, այդ նշանակում է կամ պատմության մեջ ենք ընկել, կամ էլ դեռ պիտի ընկնենք։ Դեպքեր են եղել ուղղակի ժամանակ ենք անցկացրել։ Եզակի դեպքեր։ Ուզում եմ ինձ բան ասես, որ բոլոր մտածածներս սխալ լինեն ու
ու մենք էլ գնանք տուն։ Որ ասես ինչ ես մտածում, կարող ասեմ։ Իմ ասելուց ոչ մի բան կախված չի։ Այ քո խոսելուց շատ բան է կախված։ Ես չեմ հասկանում հարցակնության եմ եկել։ Ինչ մտել եմ դեմքիսը չես նայում։ Խորհրդավոր է։ Հիմա կխոսենք։ Ավելի շուտ դու կխոսես, ես կլսեմ։ Ինչ ես ուզում որ լսես։ Դու պատմելու շատ բան ունես։ Կխոսես, իսկ ես հանգիստ կլսեմ։